Բարի օր սիրելի հայրենակից, այսօր չորեքշաբթի է եւ եթերում իրական լուրերի հերթական թողարկումն է։ Ձեզ ենք ներկայացնում անցած շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Ադրբեջանը ջնջում է 1921 թվականի Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի հետքերը։ 2026 թվականի փետրվարի սկզբին Ադրբեջանը ընդունել է վճռորոշ փոփոխություններ Նախիջևանի ինքնավար հանրապետության սահմանադրության մեջ։ Ադրբեջանի մինի մեջլիսը դրանք հաստատել է երկրորդ ընթերցմամբ եւ դա արդեն փաստ է։ Ամենակարևորը այն է, որ նախաբանից ամբողջությամբ հանվել են հիշատակումները Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրի եւ Կարսի 1921 թվականի հոկտեմբերի 13-ի պայմանագրի մասին։ Այս փաստաթղթերը ավելի քան 100 տարի երաշխավորում էին Նախիջևանի ինքնավար կարգավիճակը եւ արգելում էին նրա փոխանցումը երրորդ պետություններին առանց կողմերի համաձայնության։ Մեզ համար առաջնահերթություն է մեր 4 հարևանների հետ էլեկտրահամակարգերի սինխրոն միացումը։ Մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը։ Դա ոչ միայն կոմերցիոն նշանակություն ունի, այսինքն ներմուծել արտահանելու տեսանկյունից, այլև կայունություն է հաղորդում էներգահամակարգին այնպես, ինչպես այս պահին Հայաստանի էներգահամակարգը կայունություն է հաղորդում Վրաստանի էներգահամակարգին ու հակառակը, ինչպես նաեւ Հայաստանի էներգետիկ համակարգը կայունություն է հաղորդում Իրանի Իսլամական Հանրապետության էներգահամակարգին ու հակառակը, ասաց Խուդատյանը։ Նախարարը ընդգծեց. Էլեկտրահամակարգերի միացման համար տեխնիկական խոչընդոտ չկա։ Մնացած մասով հույս ունեմ զարգացումներ կլինեն ու մենք պատրաստ ենք այդ զարգացումներին։ Ապրիլին մեծ հավանականությամբ հայկական ատոմակայանը 5 ամսով դուրս կգա էներգահամակարգից, բայց նաև հաշվի առնելով այլ հզորությունների գոյություն ունենալը, որոնք մենք օգտագործում ենք ոչ ամբողջական ծավալով, մեր էներգետիկ համակարգում խնդիրներ եւ խնդիրներ չեն առաջացնի, շարունակել է ՏԿ նախարար Դավիթ Խուդատյանը։ Ըստ նախարարի 5 ամիսը երկար ժամկետ է, բայց անսովոր երկար չէ, դա պլանավորված երկար ժամկետ է։ Շուրջ 1100 մեգավատ դրվածքային հզորությամբ արևային կայաններ կան միացված արևային ցանցին, ինչը էականորեն մեծ է։ Նախորդ տարվա մեր արտադրած էներգիայի շուրջ 15%-ը արտադրվել է այդ կայանների կողմից։ Իհարկե դրանք մեծ հնարավորություն կտան պահել էներգոհամակարգը անխափան վիճակում։ Որպես այդպիսին սա պլանավորված գործողություն է, որը մենք իրականացնում ենք շահագործման ժամկետի երկարացման համար որոշակի ժամկետը 1, ասել է նախարարը։ Ժամանակին Հայաստանը նման պլանավորված դադարների ժամանակ կարողացել է ապահովել էներգիայի անխափան մատակարարումը Արցախում գործող հեկերի միջոցով, իսկ հիմա մենք այդ ռեսուրսից զրկված ենք։ Ավելին, հայկական ատոմակայանի կանգնեցման հետ կապված մի այլ մտահոգիչ հանգամանք եւս կա։ Ժամանակ առ ժամանակ Թուրքիայի ներկայիս հանրապետությունից պահանջում են փակել Մեծամորի ատոմակայանը։ Անցած տարվա հունիսի 1-ին հերթական անգամ ներկայիս Թուրքիայի հանրապետության Իգդիր քաղաքում 33 բնապահպանական եւ իրավապաշտպան կազմակերպություններ ցույց են անցկացրել, կոչ անելով փակել Հայաստանում Մեծամորի ատոմակայանը։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ չնայած Մեծամորի ԱԵԿ-ի շահագործման ժամկետը լրանում է 2025 թվականին, այն շարունակում է գործել։ Մեսինի բնության եւ շրջակա միջավայրի ասոցիացիայի նախագահ Սաբահատ Ասլանն ասել է, որ Մեծամորի ատոմակայանը չափազանց բացասական ազդեցություն ունի շրջակա միջավայրի եւ մարդկանց առողջության վրա, հատկապես Իգդիր նահանգում։ Մեծամորի ԱԵԿ-ը աշխարհի ամենավտանգավոր ատոմակայաններից մեկն է։ Այն չափազանց բացասական ազդեցություն ունի շրջակա միջավայրի եւ մարդկանց առողջության վրա, հատկապես Իգդիր նահանգում։ Դիմում ենք ատոմակայաններով զբաղվող միջազգային բոլոր կազմակերպություններին եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Փակեք Մեծամորի ԱԵԿ-ը, քանի դեռ Հայաստանը չի վերածվել Չեռնոբիլի եւ Ֆուկուսիմայի։ Մեր երկրի համապատասխան մարմինները պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկեն։ Մեր պայքարը կշարունակվի, քանի դեռ հայկական ԱԵԿ-ը չի փակվել, նշել է նա։ Թուրքական կողմի համար էկոակտիվիստները անգնահատելի գանձ են։ Չմոռանանք ու հիշենք, որ Արցախի հայաթափումից ու շրջափակումից առաջ Հակարիի կամրջի մոտ նույնանման էկոակտիվիստներ էին հայտնվել, այս անգամ Ադրբեջանից, որոնք պահանջում էին վերջ դնել բնական պաշարների ապօրինի շահագործմանը ռուս խաղապահների կողմից վերահսկվող տարածքներում, նկատի ունեին Արցախը, եւ ապահովել մոնիթորինգի անցկացման հնարավորությունը։ Արդյոք հայկական ատոմակայանը իսկապես 5 ամսով է դադարեցնելու իր աշխատանքները, թե սա Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարության կողմից թուրքական կողմի հերթական պահանջի կատարումն է, ցույց կտա ժամանակը։ Մանավանդ 4 հարևանների հետ էլեկտրահամակարգերի սինխրոն միացման ֆոնին, որը ինչպես նշեց ներկայիս կառավարության նախարարը, իրենց համար առաջնահերթություն է։ Ադրբեջանական կողմի հաջորդ պահանջը Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունն է եւ անկախության հռչակագրից ամբողջովին հրաժարվելը։
Բաքուն արդեն 2 տարի է հրապարակային Երևանից պահանջում է փոխել սահմանադրությունը եւ այնտեղից հեռացնել անկախության հռչակագրին հղումը, համարելով, որ դրանում կան տարածքային պահանջներ Ադրբեջանից։ Դա նաեւ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման է։ Մեզ չի հետաքրքրում երրորդ երկրների պահանջ, ցանկություն, հուզմունք կլինի, ընդհանրապես չի հետաքրքրում։ Բազմաթիվ անգամներ շեշտել ենք, որ սահմանադրության հետ կապված աշխատանքները սկսվել են հեղափոխությունից հետո, այո, խնդիր չունենք համոզելու, որ դրա մասին չի խոսքը, որովհետև պատմությունը համոզիչ է արդեն։ Սրփուհի Գալյանի հիշեցումը սակայն ոչ թե նոր սահմանադրության, այլ սահմանադրական փոփոխությունների մասինն է։ Իսկ նոր սահմանադրություն ունենալու մասին հստակ հայտարարություն Նիկոլ Փաշինյանը արել է 2024-ի հունվարին, պնդելով անհրաժեշտ է ոչ թե բարեփոխել մայր օրենքը, այլ բոլորովին նորն ընդունել։ Այդ նույն օրերին արտգործնախարար Արարատ Միրզոյանը հաստատել էր. Ադրբեջանը խնդիրներ է տեսնում Հայաստանի անկախության հռչակագրի մեջ եւ հարցը բարձրացնում բանակցություններում։ Բարձրաձայնել են իրենք այդ մասին ասել, այո, իրենք համարել են, որ դա խնդիր է։ Հիմա սակայն Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարության ներկայացուցիչները այս փոփոխությունը կապում են իրենց բերած ճակերտավոր խաղաղության հետ։ Նախարար Սրփուհի Գալյանը եւս խոսեց այս մասին, բայց տեսո նոր սահմանադրության ընդունումը կամ չընդունումը ինչպես կարող է նպաստել կամ խոչընդոտել իրենց բերած խաղաղությանը, այդպես էլ չհստակեցրեց։ Միակ բանը, որ ես հիմա կասեմ, մեր այն օրակարգն է, որով որ մենք առաջնորդվում ենք, եւ դա հետեւյալն է. խաղաղությունը, բավականին ծանր գնով ձեռք բերված խաղաղությունը պետք է փայփայել եւ Հայաստանի զարգացման համար ունենալ հստակ պլան, որը իր արտացոլումն է ունենալու նաեւ սահմանադրության համատեքստում։ Սա պետք է հաշվի առնեն քաղաքացիները իրենց որոշումը կայացնելիս։ Այսքանից հետո համոզել, որ սահմանադրական նոր փոփոխությունները կատարվում են իբարս հայոց աշխարհի եւ մեր պետական հարատևման, այլ ոչ թե սեփական իշխանության պահպանման, որի երաշխավորը թուրքական աշխարհն է, առնվազն ծիծաղելի է։ Եվրոպական գրոնի կամ համոզմունքի ազատության ֆորումը դատապարտել է Փաշինյանի կառավարության գործողությունները հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, դրանք բնորոշելով որպես լուրջ սպառնալիք գրոնի եւ համոզմունքի ազատությանը աշխարհի առաջին քրիստոնեական երկրում։ Կազմակերպությունը զգուշացնում է, որ այս հակամարտությունը կարող է խաթարել Հայաստանի ազգային ինքնությունը, մշակութային ժառանգությունը եւ ներքին կայունությունը շարունակվող տարածաշրջանային լարվածության պայմաններում։ Նշվում է, որ վերջին 1 շաբաթվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարությունը կտրուկ ուժեղացրել է ճնշումը եկեղեցու վրա։ Ֆորև Եվրոպի նախագահ Յան Ֆիգելը հայտարարել է, որ տեղի ունեցողը ապօրինի է եւ ուղղված է կրոնական ազատության ու Հայաստանի սահմանադրության դեմ։ Նրա խոսքով հատկապես հայ առաքելական եկեղեցու դեմ կիրառվող գործելակերպը անընդունելի է իրավական, քաղաքական եւ բարոյական տեսանկյուններից եւ վնաս է հասցնում ոչ միայն եկեղեցուն, այլև պետությանը եւ ամբողջ ժողովրդին։ Որպես կոնկրետ քայլ նշում է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրամանը փետրվարի 1-ից դադարեցնել Հայաստանի զինված ուժերի հոգևոր ծառայության գործունեությունը, ինչը փաստացի վերացնում է ռազմական հոգևոր սպասարկության ինստիտուտը, որը գործում է 1997 թվականից։ Նշվում են նաև 2 arczepiskoposների եւ 3 եպիսկոպոսների նկատմամբ սահմանված արտագնա արգելքները, ինչի հետևանքով նրանք չեն կարող մասնակցել հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսած ժողովին, որը նախատեսված է փետրվարի 16-ից 19 Ավստրիայում։ Բացի այդ, կազմակերպությունը ուշադրություն է հրավիրում հայ առաքելական եկեղեցու պաշտպանության օգտին հանդես եկած եպիսկոպոսների, arczepiskoposների եւ այլ անձանց բազմաթիվ ձերբակալությունների եւ կալանավորումների վրա։ Նրանցից շատերը շարունակում են մնալ կալանքի տակ այն մեղադրանքով, որոնք Ֆորև Եվրոպա համարում է կեղծված, այդ թվում հրահրում, թմրանյութերի հետ կապված մեղադրանքներ եւ իշխանությունը բռնի կերպով զավթելու փորձել։ Ֆորև Եվրոպա ընդգծում է, որ այս իրադարձությունները հանդիսանում են ավելի լայնածավալ հալածանքների արշավի մաս, որը շարունակվում է 2025 թվականի կեսերից։ Որպեսզի ձեզ չմանիպուլացնեն եւ սրտի գործիք չդարձնեն, ցանկանում եմ լուսավորել իրականությունը, գրում է գնդերեց Արտուր Սարգսակ-Գևորգյանը։ Վերջին օրերին հանրային դաշտում տարածվող տարբեր մեկնաբանությունների ու մոլորեցնող խոսքերի
խոսքերի պատճառով հարկ եմ համարում անձամբ պարզաբանել, ինչ է տեղի ունեցել եւ ով է ծառայում ստին, ով Քրիստոսին։ Ես իմ 16 գնդերեց եղբայրների հետ միասին մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խորհրդակցությունների կլոր դահլիճում տեղի ունեցած հանդիպմանը, որտեղ ներկա էին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դիար Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Դիար Արման Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության ԳՇ պետ Ասրյանը եւ բարոյ հոգեբանական ծառայության պետ Ստեփանյանը։ Այդ հանդիպման ընթացքում մեզ ուղղվել է ուղիղ եւ հստակ հարց. ինչ վերաբերմունք ունենք այսպես կոչված բարենորոգում անվամբ տխրահարճակ շարժման նկատմամբ։ Այնուհետև պաշտպանության նախարարի տեղակալի կողմից հնչեց եւս մեկ առավել հստակ հարցադրում. միանում ենք արդյոք շարժմանը, թե ոչ։ Այս խոսակցությունների համատեքստում 30 տարվա անմնացորդ ծառայությունից հետո առաջին անգամ հիշատակվեց նաեւ մեր աշխատավարձի նվազ լինելու փաստը, կարծելով թե կարող են մեզ գնել։ Կոնկրետ ինձ հետ հանդիպել է նաև Շիրակի կայազորի պետ Ոմն գեներալ Բուդաղյանը, որը շուրջ 2 ժամ փորձում էր համոզել, որպեսզի միանամ այդ շարժմանը, սակայն ստացել է հստակ մերժում։ Հիմա հարց եմ տալիս, միթե կարելի է հերքել մեր կյանքի մեջ եղած իրականությունը, միթե ճիշտ է հանրությանը մոլորեցնելը։ Թերևս զարմանում եք, որ կան հայորդիներ, որոնք չեն վաճառվում։ Բարոնայք չինովնիկներ, իմ եւ իմ գնդերեց հոգեվոր եղբայրների անունից հայտարարում եմ. մենք չենք ծառայելու որևէ աշխարհիկ շահի, որևէ քաղաքական շարժման կամ ճշմարան։ Մենք ծառայում ենք միայն Աստծուն եւ մեր Սուրբ եկեղեցուն։ Եվ այսօր կրկին բարձրաձայն ասում ենք. Աստված անսասան պահի Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, մեր ազգընտիր գահակալ հայրապետին, մեր առաջնորդ հայր Սուրբին եւ իմ գնդերեց եղբայրներին, ավակ գնդերեց հայրերին, ովքեր հավատարիմ մնացին ներ Սուրբ եկեղեցուն։ Աստված պահապան բոլորիս։ Գնդերեց Արտուր Սարգսակ Գևորգյան։ Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ Աբու Դաբիում մասնակցել է Զայեդ մարդկային եղբայրության 2026 մրցանակաբաշխությանը։ Այս մասին հաղորդում է Կառավարության մամուլի ծառայությունը։ Միջոցառմանը հայկական պատվիրակության կազմում ներկա են գտնվել նաև Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մայր Գրիգորյանը, Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Միջոցառման ընթացքում ցուցադրվել է կարճատև ֆիլմ, որը ներկայացնում էր Հայաստանում եւ Ադրբեջանում խաղաղության հաստատման կարևորությունը։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրավիրվել են բեմ։ Երկու երկրների առաջնորդներին կարդինալ Ժոզե Տոլենտինո դե Մոնդոսան եւ Զայեդ մարդկային եղբայրության մրցանակի գլխավոր քարտուղար Մուհամմադ Աբդելսալամը հանձնել են Զայեդ մարդկային եղբայրության 2026 մրցանակը՝ ի նշանավորումն Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման։ Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր երելություն նշել է, որ անհավատալի բաները տեղի են ունենում, երբ կա հավատ, նվիրվածություն, տեսլական եւ իմաստություն։ Փաշինյանը կարծում է, որ խաղաղության համաձայնագիրը կնքվեց, քանի որ Հայաստանն ու Ադրբեջանը հասկացան, որ հակամարտությունը պետք է դադարեցվի հիմա, հակառակ պարագայում այն երբեք չի դադարեցվի, բերելով նորանոր տառապանքներ երկու երկրներին եւ ժողովուրդներին։ Փաշինյանը ենթադրում է, որ այս մրցանակը նույնքան կարևոր է յուրաքանչյուր հայի եւ ադրբեջանցու համար, ովքեր համարձակություն են ունեցել ապավինել խաղաղությանը, եւ նա շնորհակալություն է հայտնել երկու ժողովուրդներին այն ընկալման համար, որ անցյալը փոփոխման ենթակա չէ եւ այն մեր հնարավորությունների դուրս է։ Հետևաբար շարունակել է իր ելույթը Փաշինյանը, մենք չպետք է կենտրոնանանք այն բանի վրա, ինչը չենք կարող փոխել։ Մենք պետք է կենտրոնանանք մեր ազգերի համար խաղաղ եւ բարգավաճ ապագա կերտելու վրա։ Սա հեշտ ճանապարհ չէ, որովհետեւ կա մեծ անվստահություն, հոռետեսություն, զայրույթ եւ նույնիսկ ատելություն։ Հակամարտության ընթացքում շատերը մահացել են։ Շատ սքացող ընտանիքներ այժմ հետևում են այստեղի տեղի ունեցողին։ Նրանցից ոմանք հնարավոր է այս իրադարձությունը համարեն անտեղի, բայց տառապանքների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր տառապել են։ Սպանությունների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր սպանվել են։ Խաղաղությունը բոլորի համար միակ մխիթարությունն է, խաղաղությունը զոհերի նկատմամբ ամենամեծ հարգանքն է։ Եզրափակել է Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ի պատասխան փաշինյանական խաղաղության Զայեդ մարդկային եղբայրության մրցանակի ստացման հենց հաջորդ օրը փետրվարի 5-ին Բաքվի ռազմական դատարանը հրապարակել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների դատավճիռը։ Արցախի 4-րդ նախագահ Արայիկ Հարությունյանը,
Արցախից Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, Պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանը, Արցախի ազգային ժողովի վերջին նախագահ Դավիթ Իշխանյանը, Արցախի հանրապետության նախագահի նախկին խորհրդական, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը դատապարտվել են ՑՄԱ ազատազրկման, իսկ Արցախի հանրապետության նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը դատապարտվել են 20 տարվա ազատազրկման։ Ավելի վաղ մեղադրող դատախազը նշել էր, թե իբր Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը եւս մեղադրվում են ՑՄԱ ազատազրկում նախատեսող հանցագործությունների մեջ, սակայն քանի որ նրանք 65 տարեկան են, միջնորդել էր դրանց դատապարտել 20 տարվա ազատազրկման համաձայն Ադրբեջանի քրեական օրենսգրքի պահանջների։ Դատավարությանը ներկա են լինում միայն ադրբեջանական պետական եւ իշխանությունների կողմից վերահսկող լրատվամիջոցները։ Հնարավոր չէ այլ աղբյուրներից ճշտել դատավարության մանրամասները, հայերին վերագրվող հայտարարությունները։ Այս գործով անցնում է եւս 8 հայ գերի, նրանցից Մադադ Բաբայանը դատապարտվել է 19 տարվա ազատազրկման, մեղադրող դատախազ Մադադ Բաբայանին եւս մեղադրում էր ՑՄԱ ազատազրկում նախատեսող հանցագործությունների մեջ, բայց քանի որ նա եւս 65 տարեկան է, դատախազը պահանջել է 20 տարվա ազատազրկում։ Մելիքսեթ Փաշայանը դատապարտվել է 19 տարվա, Դավիթ Ալադվերդյանը 16 տարվա, Գարիկ Մարտիրոսյանը 18 տարվա, Լևոն Բալայանը 16 տարվա, Վասիլի Բեգլարյանը, Էրիկ Ղազարյանը եւ Գուրգեն Ստեփանյանը 15 տարվա ազատազրկման։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի գործը քննվում է առանձին վարույթով։ Հիշեցնենք, որ Բաքվում հայերը դատվում են, որովհետև համարձակվել են երազել ազատ եւ ինքնիշխան կյանքի մասին իրենց հայրենիքում, համարձակվել են պաշտպանել իրենց ունեցած հայրենիքը, երբ թշնամին հարձակվել էր ոչնչացնելու ամեն հայկականը եւ հային, համարձակվել են պաշտպանել իրենց ընտանիքը, կանանց, ծերերին, երեխաներին։ Իսկ այս ամենի ֆոնին իշխանությունը շարունակում է զվարճանալ, չմոռանալով բաժին հանել նաև իրենց սատարողներին։ Վալենտինին քաղաքապետ Տիգրան Ավինյանը որոշել է Երևանի բյուջեի հաշվին իր մտերմուհիներին գործուղել Ֆրանսիա դիմակահանդեսին մասնակցելու։ Իշխանություն լրատվականի ձեռքի տակ հայտնված փաստաթղթում գրված է, որ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարի տեղակալ Մարինա Աղաջանովան եւ Երևանի քաղաքապետի խորհրդական Սոնա Թևանյանը փետրվարի 13-ից 15-ը ներառյալ կգործուղվեն Ֆրանսիայի Նիցցա քաղաքը Կեցե Թագուհին դիմակահանդեսին մասնակցելու համար։ Փաստաթղթում նշված է, որ գործուղման ծախսերը իրականացվում են Երևանի բյուջեի միջոցների հաշվին, բացառությամբ գիշերավարձի, որը հոգում է հրավիրող կողմը։ Այս գործուղման իրավաչափությունը ու նպատակահարմարությունը լուրջ հարցեր է առաջացնում։ Ինչ գործ ունեն Երևանի քաղաքապետարանի պաշտոնյաները Նիցցայի Կեցե Թագուհին դիմակահանդեսում։ Նրանց մասնակցությամբ ինչ քաղաքային խնդիր է լուծվում, որն է այս գործուղման հանրային շահը եւ ամենակարևորը, ինչու է դրա համար վճարում Երևանցին։ Փաստացի խոսքը գնում է ոչ թե աշխատանքային անհրաժեշտությունից բխող գործուղման, այլ էլիտար ժամանցի մասին, որը պաշտոնական փաստաթղթում ներկայացվում է նաեւ քաղաքային տնտեսության կառավարման բնագավառում փորձի փոխանակում։ Եթե անգամ գիշերավարձը հոգում է հրավիրող կողմը, մնացած բոլոր ծախսերը, ճանապարհածախս, օրապահիկ, ծառայողական այլ վճարներ իրականացվում են Երևանի բյուջեի հաշվին։ Կեցե Թագուհին դիմակահանդեսին մասնակցող տիկնայք ամանորին միլիոնների պարգևավճար են ստացել։ Եթե սիրո տոնը ուզում էին Ֆրանսիայում նշել, բարոյական կլիներ, որ այն կազմակերպեին ոչ թե երևանցիների հաշվին, այլ իրենց միջոցներով։ Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները դեկտեմբերին շուրջ 635 միլիոն դրամ պարգևավճար են ստացել։ Ամենախոշոր պարգևավճարները ստացել են հենց քաղաքապետի մտերիմները, պայմանավորված նաև իրենց զբաղված պաշտոններով։ Այսօր նույն անձինք, ովքեր արդեն իսկ օգտվել են հսկայական պարգևավճարներից, նորից հայտնվում են արտոնյալ վիճակում մեկնելով Ֆրանսիա պետական միջոցների հաշվին, եւ այս ամենը տեղի ունենում տրանսպորտի թանկացման, գույքահարկի, աղբահանության թանկացման, բակերի եւ փողոցների անմխիթար վիճակի ֆոնին, գրում է Լիա Սարգսյանը։ Դե իսկ շարքային քաղաքացուն, շարքային սպասարկում, որը նույնպես շատ դեպքերում անհասանելի է դառնում։ Առողջության իրավունք ՀԿ-ի նախագահ Անուշ Պողոսյանը գրում է. «Տապ բժշկական օգնության հերթապահ բրիգադների կողմից Արմենիա բժշկական կենտրոն տեղափոխված 2 բուժառուների չընդունելու փաստը լուրջ հարցեր է բարձրաձայնում առողջապահական համակարգի կառավարման, պատասխանատվության եւ մարդու կյանքի նկատմամբ վերաբերմունքի մասին։ Դեպքը չի կարող հիմնավորվել ոչ ծանրաբեռնվածությամբ, ոչ տեղի բացակայությամբ, հատկապես այն դեպքում, երբ տրվյալ բժշկական կենտրոնը ունի տոքսիկոլոգիայի եւ ռեանիմացիայի լիարժեք գործող ծառայություններ։ Երբ շտապօգնությունը հիվանդին հասցնում է բուժհաստատություն, բուժօգնության շարունակականությունը դառնում է ոչ թե ընտրության, այլ պարտադիր կատարման հարց։ Սակայն այս միջադեպը առավել է վտանգավոր երանգ է ստանում այն ֆոնին, երբ հասարակության մեջ շրջանառվում են օդում կախված լուրեր։ Ըստ այդ տեղեկությունների առողջապահության նախարարությունը
պետությունը չի ֆինանսավորել բժշկական կենտրոնին ավելի քան 100 միլիոն դրամի չափով եւ արկա է ոչ հրապարակային հրահանգ քիչ հիվանդ ընդունելու վերաբերյալ։ Եթե այս տեղեկությունները իրականում չեն համապատասխանում, ապա Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը պարտավոր է դրանք անհապաղ, հստակ եւ հրապարակային հերքել։ Եթե այս լուրերը ճշմարտության հետ առնչություն ունեն, ապա խոսքը այլևս ոչ թե կառավարման բաց թողման, այլ քաղաքացիների կյանքի հաշվին ընդունված քաղաքական որոշման մասին է։ Շտապօգնության կողմից տեղափոխված հիվանդների բուժօգնության մերժումը գործողություն է, որը գտնվում է քրեական պատասխանատվության ուղիղ սահմանին եւ պահանջում է իրավական գնահատական։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը պարտավոր է հանրությանը պատասխանել պարզ եւ հստակ հարցերի։ Եղել է արդյոք որևէ գրավոր կամ բանավոր սահմանափակող հրահանգ բուժ հաստատություններին։ Ինչ հիմքով է հիվանդանոցը, ունենալով համապատասխան մասնագիտացված բաժանմունքներ, հրաժարվել ընդունել շտապօգնության բերած բուժառուներին, ով է կրելու պատասխանատվություն, եթե ապացուցվի, որ բուժօգնությունը դիտավորյալ սահմանափակվել է։ Այս հարցը պահանջում է ոչ թե ձևական պարզաբանում, այլ հրապարակային պատասխանատվություն։ Ադրբեջանի ազգային օլիմպիական կոմիտեն բողոք էր ներկայացրել միջազգային օլիմպիական կոմիտեին Միլանում մեկնարկող ձմեռային օլիմպիական խաղերում Հայաստանը ներկայացնող գեղասահորդների ընտրած երաժշտության վերաբերյալ։ Նիկիտա Ռախմանին, Կարինա Ակոպովա զույգը որոշել էր սահադաշտ դուրս գալ Արա Գևորգյանի Արցախ ստեղծագործության ներքո։ Ադրբեջանը ըստ պաշտոնական հաղորդագրության ՄՕԿ-ի ներկայացուցիչներին տեղեկացրել է, թե Արցախ արտահայտությունը արտացոլում է Հայաստանի անօրինական եւ անջատողական քաղաքականության գաղափարախոսությունը Ադրբեջանի միջազգային ճանաչված տարածքների նկատմամբ։ Նման ծրագրի ընտրությունը միջազգային մարզական միջոցառմանը, որը պետք է լինի ապաքաղաքական, ակնհայտորեն հակասում է օլիմպիական արժեքներին, պատել է Ադրբեջանի ԱՕԿ-ը։ Ադրբեջանական քաղաքականությունը այս անգամ իր նպատակին չի հասել։ Հայաստանը ներկայացնող Նիկիտա Ռախմանին, Կարինա Ակոպովա զույգը հանդես է եկել Արա Գևորգյանի Արցախ ստեղծագործության ներքո։ Հայ շաբաթ այսքանը սիրելի հայրենակից, եւ եթե լուրերի մեր թողարկումները քեզ համար կարեւոր են, կոչ ենք անում միանալ մեր ազգային հարթակին, նպաստել իրական Հայաստանի հարատևմանն ու ազորացմանը։ Իսկ շաբաթվա իրական լուրերը ձեզ ներկայացրեց ազգ նախաձեռնության անդամ Աստղիկ Սիմոնյանը։ Կհանդիպենք մյուս չորեքշաբթի։